Մոսկվայի հոբելյանական օրերին նվիրված Երևանի Գեղասահքի եւ հոկեյի մարզադպրոցում տեղի ունեցավ տպավորիչ եւ անմոռանալի սառցե շոու մարզադպրոցի սաների մասնակցությամբ։ Միջոցառումը կազմակերպվել էր Երևանում Մոսկվայի տուն մշակութագործարարական կենտրոնի եւ Երևանի Գեղասահքի ու հոկեյի մարզադպրոցի գործակցության շրջանակներում։ В этом году мы, как и прошлый год, отмечаем торжественно. Ինչպես գիտեք, մենք այս տարի հանդիսավոր նշում ենք Մոսկվայի 876-ամյակը։ Նախորդ տարի օրինակ Մոսկվայի հոբելյանի կապակցությամբ անցկացրեցինք հոկեյի մրցաշար։ Այս տարի ևս կազմակերպել ենք տարբեր միջոցառումներ, այդ թվում սառցե շոուն։ Երևանում Մոսկվայի տուն մշակութագործարարական կենտրոնը հատուկ ուշադրություն է դարձնում երիտասարդ ծերնդի դաստիարակությանը, ջանալով նաև իր համեստ լուման ներդնել Հայաստանում սպորտի զարգացման գործում։ Հուսով ենք, որ նման ծրագրերն ու նախագծերը կօգնեն ոչ միայն սեր սերմանել սպորտի հանդեպ, այլև կնպաստեն այդ ոլորտում Ռուսաստանի և Հայաստանի կապերի ամրապնդմանը։ Սա Մոսկվայի տուն կենտրոնի առաջին նախաձեռնությունը չէ, որ իրականացվում է Երևանի Գեղասահքի և հոկեյի մարզադպրոցի հետ գործակցությամբ։ Մարզադպրոցի տնօրեն Գարիկ Գրիգորյանը նշեց, բարձր է գնահատում այս կենտրոնի ներդրումը երիտասարդ սերնդի մարզական դաստիարակության գործում։ Անցած տարի, երբ որ մենք հոկեյի մրցաշար կազմակերպեցինք, և շատ տպավորիչ ու հաջող եղավ, և բազմաթիվ երեխաներ տեսնելով այդ միջոցառումը եկան և դառան մեր դպրոցի սաներ։ Դրանով զարդ տվեցինք նաև հոկեյի զարգացմանը և մեր բնակցությանը, ազգաբնակցությունը նաև սեր առաջացնենք հոկեյի հետ, հոկեյի սպորտաձևի հետ։ Մեր Հայաստանում ձմեռային սպորտաձևը այն փորձում ենք ամեն տարի ավելի զարգացնել, ավելի հետաքրքիր և ավելի մեծ հաջողություններ գրանցել։ Միջոցառման ընթացքում մարզադպրոցի սաներին անակնկալ էր սպասվում։ Մոսկվայի տան հրավերով միջոցառման պատվավոր հյուրն էր հայազգի տաղանդավոր գեղասահորդուհի 2023 թվականի Ռուսաստանի Գրան-պրի մրցաշարի եզրափակչի հաղթող Ադելիա Պետրոսյանը։ Այդի շրջանակում գեղասահորդուհին վարպետաց դասանց կացրեց մարզադպրոցի սաների համար։ Я сначала очень удивилась, узнав, что в Армении проводят. Ես հաճելիորեն զարմացա, երբ իմացա, որ Երևանում նշում են Մոսկվայի օրը, եւ հաճույքով ընդունեցի Երևանում Մոսկվայի տան հրավերը։ Ուրախ եմ, որ հանդիպեցի մարզադպրոցի սաների հետ եւ կիսվեցի իմ փորձով։ Սառցե շոուի ավարտին միջոցառման մասնակից բոլոր սաները հայտնի մարզուհուց Վահրամ Կարապետյանից եւ Գարիկ Գրիգորյանից ստացան շնորհակալակներ եւ հուշանվերներ, պատրաստված Խարբերտի մասնագիտացված մանկատան սաների կողմից։ Ռիտամնասականյան, Գոր Հովանիսյան, Ֆրինյոս Ազատ Լուրեր։